այդ հայտարարությունից հետո Ռուսաստանում պրոցեսները շարունակվում են, մենք հիմա աշխատում ենք այցի վրա, որը հավանաբար կհայտարարվի հավելյալ, երբ պատրաստ լինի, այսինքն սպասում ենք, որ նման մի այց տեղի կունենա, ինչպես որ ելույթում ասացի այնտեղ, և ինչպես նաև ասել եմ, դա շարունակական է լինելու այդ արշավը, նախաձեռնությունը, ամեն անգամ դուք դրա մասին կլսեք հուսամ։ Ինչ վերաբերում է այդ հայտարարության, այդ արտահայտության վերաբերյալ քննադատությանը, երկու, այն ինչքանով ես եմ տեղյակ, երկու ուղղությամբ է հնչել քննադատություն, նախ որ կարևոր չէ ինչից է ծագել այդ հակամարտությունը, այդ հատվածի, և որ մեր երեխաների և ադրբեջանցի երեխաների հայացքները նույնն էին։ Առաջինի հետ կապված ես արդեն առիթ ունեցել եմ, հարցերի ժամանակ մեկնաբանել եմ, բայց նորից կգտնեմ, իհարկե շատ կարևոր է, թե ինչից է ծագել Ղարաբաղյան հակամարտությունը, բայց կարևոր է նաև տարբերել, թե որտեղ է դա կարևոր, որտեղ դա կարևոր չէ։ Այն լսարանում, որի առաջ ես խոսում էի, այն նպատակ, որի համար ես խոսում էի, բոլորովին չէր ենթադրում խորանալ և քննարկել հակամարտության ծագման դետալները, թե որ ինչ և այլն, դա ընդամենը կանանց լսարան էր, ովքեր պետք է ուղղակի ոչ ասեն պատերազմին, պատերազմին ոչ ասելու համար պետք չէ ուսումնասիրություններ կատարել պատերազմի ծագման աղբյուրների հետ կապված, այլ պետք է ասել ոչ պատերազմին, որպեսզի ուսումնասիրություն կատարողները և բանակցություններ անողները խաղաղ պայմաններում առանց զոհի, զոհերի երկու կողմից էլ կարողանան նստել սեղանի շուրջ և ուսումնասիրեն ոչ է ծագել և գտնեն, թե ինչպես պետք է հանգուցալուծվի, բայց կարևոր է, որ դա տեղի ունենա խաղաղության պայմաններում և այդ կոչը հենց դրան էր ուղղված։ Ինչ վերաբերվում է 18-ամյա երեխաների հայացքներին, այնտեղ ասում են, որ մեր զինվորները, մեր երիտասարդները քաջ են, իհարկե քաջ են, բայց յուրաքանչյուր դեպքից առաջ, նախ յուրաքանչյուր քաջությունից առաջ նախ վախն է, որը եթե կանգնած է 18-ամյա երեխան մահվան սպառնալիքի առաջ, ընդ որում անհասկանալին է, թե ինչ պայմաններում, ինչ տանկների կենթարկվի կամ ինչ տեղի կունենա իր հետ, նա չի կարող հայացքում վախի ունենալ, դա հայտնի բանն է, ես չեմ ասում, չեն վախենում, միայն գիտեք, դա ուղղակի քննարկման հարց է, ուղղակի հարց է, թե այդ վախին հաջորդող վարկյանները ինչ կլինեն, փախուստի, թե հերոսության վարկյաններ, բայց կրկին իմ ելույթը դրա մասին չէր, իմ ելույթը միայն նրա մասին էր, որ չփորձարկենք մեր երեխաներին ոչ նրանց փախուստը, ոչ նրանց հերոսությունը, տեսնանք այդ։